որոշվեց որոշվեց։ Այդպես որոշվեց։ Շնորհակալություն։ Պարոն Մարության թերևս։ Շատ լավ։ Շատ լավ։ Նախ ողջունում եմ ձեզ, բարև ձեզ, շատ ուրախ եմ ձեզ առողջ տեսնելու այսօր, հարգելի գործընկերներ։ Ուզում ասել, որ այսօր կարող ենք քննարկել ոչ միայն այս հարցերը, որովհետև սա ընթացիկ հարցեր են եւ այսպիսի հարցեր մեզ մոտ օրեկան տասնյակներով ծագում են եւ այդ հարցերին մենք լուծումներ ենք տալիս։ Նաեւ ուզում եմ ավելացնել, որ իմ քաղաքապետ դարձած օրվանից իմ կողմից ամեն քայլ եղել է եւ ուղղված է եղել մեր քաղաքը ազատելու տարբեր տիպի անօրինական շինարարություններից եւ ավելի կանաչ դարձնելու ամեն քայլը եւ այդպես հիմա է, այդպես եղել է մինչեւ այս պահը եւ այդպես էլ շարունակվելու է մինչեւ վերջ, որովհետեւ ես ինքս այդպես եմ մտածում, ես ինքս գտնում եմ, որ Երևանը շատ եւ շատ ավելի կանաչ պետք է լինի, քան ցավոք սրտի այսօր է։ Եվ արդեն հոկտեմբերի 15-ից 2018 թվականի 1.5 տարի է անցել, մի փոքր ավել, արդեն շատ մեծ քայլեր է արվել այդ ուղղությամբ եւ այդ քայլերի մասին դուք բարբերաբար տեղեկանում եք։ Հիմա կարող ենք անդրադառնալ այս թեմային, որի մասին խոսում ենք, այնուհետև այլ թեմաների պատասխաններ կարող ենք ունենալ։ Եվ այսպես, ես կուզենամ մի քիչ ավելի մանրամասն, քանի որ ասում եմ, այսքան մեր համակարգացիներից, մեր գործընկերներից մարդ եկել է հետաքրքրված է, ես շատ ավելի խորը, կերպով կբացատրեմ ինչ է տեղի ունենում, ոնց է տեղի ունենում, նաև այս օրինակի վրա կպատմեմ, թե ինչ process-ներ են տեղի ունենում Երևան քաղաքում, որը ցավոք սրտի մեզ բաժին է հասել, այսինքն մեզ որպես ժառանգություն է հասել, եւ մենք ստիպված ենք այս ժառանգությունը եղած օրենսդրական կարգավորումներով, սա շատ կարևոր է, ոչ թե մեր ցանկությամբ, որովհետեւ եթե իմ ցանկությամբ լիներ, ես առաջ որ անցնենք դրան էլ կանդրադառնամ, ես շատ եւ շատ բաներ շատ ավելի արագ կանեի, շատ ավելի ուրիշ ձև կանեի, բայց ցավոք սրտի իմ ցանկությունը գալիս եւ բախվում էր շատ հաճախ օրենքների պատնեշներին եւ մենք քանի որ հայտարարել ենք որ այսուհետ սա օրենքով մեր երկիրը, մեր պետությունը օրենքով շարժվող պետություն է, մենք բոլորս օրենքով պետք է շարժվենք, անգամ եթե գիտենք որ լավ որոշում է, լավ բան է, բայց օրենքը թույլ չի տալիս, մենք էլ մեզ իրավունք չենք վերապահում այդպես գործել։ Սա շատ կարևոր է ֆիքսել, որովհետև հեսա այս հետ կապված նաև կա մի քիչ, բայց ավելի լուրջ process-ներ կան, հետագայում նաև որ մենք ուզում ենք անենք եւ այդպիսի խոչընդոտների ենք հանդիպում։ Հիմա կապված այս տարածքի հետ։ Դե ասում եմ գաղտնիք չի էլի, որ բոլորս ես էլ նաև շատ ակտիվ այո, Մաշտոցի պուրակի համար պայքարել եւ պայքարել եմ միջև հիմա էլ եմ պայքարում քաղաքապետ եղած ժամանակ, հետաքրքիր է որ այդպես եմ ասում, բայց պայքարում եմ ամեն պուրակի համար, միայն սա այս պուրակի համար չէ, ամեն պուրակի համար։ Պարոն Պողոսյանի հետ պայքարում ենք 6-րդ հատվածի համար, հեսա մի փոքր հետո կտամ խոսքը պարոն Պողոսյանին, կպատմի ինչ ենք անում։ Նաև Քրիստինե Կարոլինային խոսքը կփոխանցենք, պատմի այս ուղղությամբ ինչ ենք անում կանաչապատման։ Բայց ամենակարևորը որ մենք այն ժամանակ ունեցել ենք հաղթանակ եւ այդ հաղթանակները ես ինչ դարձել եմ քաղաքապետ առաջ եմ տանում եւ ամրագրում եմ։ Հիմա կբացատրեմ ինչու՞ն է խոսքը։ Դուք գիտեք շատ լավ, որ այն տաղավարները որ պետք է կառուցվեին այն ժամանակ հանրային ճնշմամբ ուղղակի չթողեցին, որ պարոն Մարգարյանը թույլ տա, որ այդ ամեն ինչը կառուցվի եւ ունեցանք Մաշտոցի պուրակը, բայց կա մի սրճարան, որը այնտեղ միշտ կար, որը ունի 207, որը ուներ, կներեք, այդ շատ կա, 277 քառակուսի մետր, որպես սեփականության իրավունք գրանցված կադաստրով իր սեփականությունը, այսինքն դա անձեռնմխելի է, եւ 17 քառակուսի մետր, որպես սեփականություն, կադաստրում էլի գրանցված սեփականություն, որպես տաղավար։ Եվ դա իր սեփականությունն է
Այն միշտ։ Եվ մենք ոչ մի բան չենք կարող անել դրա հետ։ Ոչ մի բան։ Այդ նույն խնդիրը մենք ունենք նաև օպերայում։ Դրան էլ կարող ենք անդրադառնալ։ Բացի դրանից, հայք ինչ հետաքրքիր բան կա։ Սա շատ կարող է 2018 թվականի մայիսի 16-ին հիշում եք, չէ՞ այդ օրերը։ Մայիսի 16-ին Տարոն Մարգարյանի կողմից ստորագրվում է մի որոշում, որով մինչև այդ 300, եթե չեմ սխալվում, 86 թե 380 քանիս քառակուսիմետր վարձակալությունը դառնում է 1048 քառակուսիմետր վարձակալություն եւ այդ վարձակալությունը ֆիքսում է իր այդ 277 քառակուսիմետր սեփականությունը, այդ վարձակալության հողի մեջ ֆիքսում է 17 քառակուսիմետր իր սեփականությունը, արդեն որպես գույք, սեփական գույք, այդ տարածքում որպես տաղավար եւ այդ վարձակալությունը միջև 2040 թվականի դեկտեմբերի քանիսը։ Այս որոշմամբ Երբ լինում է հեղափոխությունը, երբ գալիս ենք մեր իշխանությունը, այսինքն քաղաքային իշխանության մասն է խոսքը, արդեն սկսում ենք աշխատել, քիչ-քիչ այս բաները, հա, դուրս է գալիս։ Առաջին օրինակ, այդ ամենաառաջիներից այդ դուրս եկավ, կհիշեք, այդ Rich Garden օպերայի տարածքում, որը էլի նույնպես Սամվել Ալեքսանյանինն էր, նույն հենց երևի իր անունով չէր, կամ ես արդեն չեմ հիշում, կամ իր բարեկամի, կամ իր բայց իր հետ առնչվող, որը պետք է գրանցվեր կադաստրում եւ ես հասցրել եմ ստոպ տամ այդ process-ը եւ այդ որոշումը չեղալ համարեմ եւ վերադարձնեմ համայնքին։ Նույնը արել եմ այստեղ, հարգելիներս։ Ես այս որոշումը չեղյալ եմ համարել։ Ասեմ ավելին, պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ այդ 277 քառակուսիմետր սեփական գույքը եւ 17 քառակուսիմետր սեփական գույքը, որը իրենն է, քանդում ենք, վերացնում ենք սեփականությունը, այսինքն ինքը էլ սեփականատես չի լինելու։ Եվ դրա տեղը տալիս ենք այդ նույն տարածքում, նույն ասած այդ 1000-ի վրա չեն, փոքրիկի վրա, 1000-ը վերացրել եմ ես։ Փոքր տարածքում, այսինքն 1048-ից ինքը դարձել է 300 քանիս։ Կառուցապատման իրավունքով վարձակալություն եմ տալիս, ինչը նշանակում է, որ այն գույքը, որ հիմա ինքը կառուցում է, այդ կառուցապատողը, դա համայնքային գույք է։ Այսինքն դրա գույքի տերը համայնքն է։ Այս տարիները, հա, որ այդ վարձակալությամբ պետք է լինի, ինքը կօգտագործի դա, վարձակալությունը ավարտվելուց անմիջապես հետո դա դառնում է համայնքի գույքը, մերը, քաղաքինը։ Եվ մենք արդեն կորոշենք այն ժամանակ։ Քանդում ենք, կանաչապատում ենք, թե այդ գույքը մենք ենք վարձակալությամբ տալիս ինչ-որ մեկին բարձր արժեքով եւ այդ գումարները ուղղում ենք մի այլ ծրագրերի, այսինքն այդ ժամանակ ով որ լինի քաղաքային իշխանությունը, ով լինի քաղաքապետը, ովքեր լինեն ավականու անդամներ, որոշումը կկայացնեն թե ինչ են անում։ Այսինքն ես այդ իմ որոշմամբ 1048 քառակուսիմետրը դարձել եմ 300 քանի քառակուսիմետր, 277 քառակուսիմետր սեփական գույքը, 17 քառակուսիմետր սեփական գույքը վերացրել եմ սեփականության իրավունքը եւ ֆիզիկապես եւ թղթերով։ Վերացրել եմ սեփականության իրավունքը, քանդել ենք ֆիզիկապես գոյություն չունի։ Տեղը տվել ենք այն կառուցապատման իրավունքը, որով վրեն այդ հողի վրան կառուցվող գույքը դա համայնքի գույքն է։ Սրանից կներեք, որ այսպես եմ ասում, լավ լուծում համայնքի համար անհնար է անելը։ Եթե մենք խոսում ենք օրենքներով, եթե կներեք, չենք խոսում, որ եկեք հայտարարենք, որ այս բառից համար կներեք, բեսպրիձել է, եւ մենք բուլդոզերներով մտնում ենք եւ մարդկանց օրինական գրանցված գույքերը սկսում ենք քանդել։ Հենց օրենքը այդ իրավունքը ինձ տա, առաջինը ես կնստեմ բուլդոզեր։ Բայց քանի օրենքը այդ իրավունքը չի տալիս ինձ, ես օրենքի սահմաններում մաքսիմալը քաղելու եմ այս քաղաքի համար։ Մաքսիմալը մեր Երևանի համար անելու եմ։
Եվ մոտեցումս միանշանակ նույնն է ամեն ինչի համար։